TV9-ի միջնակարգ դպրոցում արդեն ցուցակագրել են բակային ճամբարի մասնակիցներին։ Երեխաները ճամբարում ընդգրկվելու համար դիմումները ներկայացրել են բավականին շուտ, վերջին օրերին չեն սպասել։ Այստեղ բոլոր անհասկանությունները կան, ունենք նաև լրացուցիչ ցուցակ, որտեղ կասկածելի երեխաներն են, որ ցանկացել են, բայց դեռ հաստատ չէ այստեղ են լինելու թե ոչ։ Եվ ունենք նաև վերջում դիմաց երեխաների ցուցակ, որ արդեն 70-ը լրացել է։ Լալվար բակային ճամբարը նախատեսված է դեպետ և Ենգելս թաղամասի երեխաների համար։ Հատկապես ծայրամասային թաղամասում բակային ճամբարի գործունեությունը Անահիտ Գորգինյանը չափազանց կարևոր է համարում։ Նա լավ է ճանաչում թաղամասի բնակիչներին և նշում է, որ երեխաների ամառային հանգիստ կազմակերպելու լավագույն տարբերակը այս բակային ճամբարն է։ Ամենաանապահով թաղամասերից մեկն է, եթե ոչ ամենաանապահովը, և նաև կտրված թաղամաս է, և խիստ կարևորում եմ ճամբարի դերը։ Այսօր կան ընտանիքներ, ցավոք, որ ես գիտեմ, որ նույնիսկ օրվա հացի խնդիրը չեն կարողանում լուծել։ Իսկ այդպիսի քանի ընտանիքի երեխա կուշտ հանգիստ գնում են տուն և ասեմ, որ հրաշալի սննդակարգ է։ Մենք մեր ընտանիքները, մեր երեխաներին այդպես չենք սնում։ Նույնիսկ այն ընտանիքները, որ ապահովված են, չէ, այդ սննդակարգով չենք սնում երեխաներին։ Ամեն ինչը հաշվարկված է, ամեն ինչը։ Այս տարի բակային ճամբարներում իրենց հանգիստը կանցկացնեն 1140 երեխաներ։ Ալավերդիում գործելու է 7 բակային ճամբար, բացի դրանից ճամբարում իրենց հանգիստ անցկացնելու հնարավորություն կունենան նաև շնող և թեղուտ գյուղերի երեխաները։ Մանես հիմնադրամը այդ նպատակով ընդհանուր առմամբ հատկացնելու է 7 միլիոն դրամ։ Այս թիվը դեռ կարող է փոխվել, քանի որ շուկայում մթերքը թանկացել է։ Առաջիկա 2 օրվա ընթացքում ես գների քաղաքականությունը հաշվի առնելով, մենք կանենք ուղումներ, ճշգրտումներ։ Հակառակ դեպքում տեսնենք, եթե ինչ-որ մենք ունենանք պրոբլեմներ, ես պետք է խնդրեմ մեր հոգաբարձության խորհրդի անդամներից և նաև մեր պարոն Մերդումյանից, որպեսզի գումարային առումը մի քիչ օգնի։ Բակային ճամբարները Ալավերդիում գործելու են արդեն 6-րդ տարին, ընդ որում ճամբարները գործել են նույնիսկ անցյալ տարի ճգնաժամային պայմաններում։ Եվ հոգաբարձությունների խորհրդի անդամները և հիմնադրամի գործադիր տնօրենը սա հիմնադրամի ամենահաջողված ծրագրերից մեկն են համարում։ Յուրաքանչյուր երեխա մեծ սրտի թրթրով է սպասում այս ամռան, այս գեղեցիկ միջոցառումներին։ Գիտեմ, որ ունենք դսեվան, գիտեմ, որ ունեն լողապ, գիտեմ, որ ունեն սպորտային խաղեր, միջոցառումներ, բացումներ, ճամբարի բացումներ, փակումներ, խարույկ։ Մի խոսքով բազմաբնույթ է մեր ճամբարային առօրյան, դրա համար էլ մեր երեխաները մեծ սիրով սպասում են այսօրվան։ Բակային ճամբարներում այս տարի ժամանակավոր աշխատանքով կապահովի 45 մարդ, յուրաքանչյուր ճամբարում 5 հոգի։ Ավետ Թամազյանը նշում է, որ հայտեր են ստացել նաև Աքորու և Հաղպատի գյուղապետերից հնարավորության դեպքում հաջորդ տարի այդ գյուղերում նույնպես ճամբարներ բացելու համար։ Երեխաների համար ճամբարային առօրյան կսկսվի հուլիսի 8-ից, ճամբարները գործելու են 2 հերթափոխով մինչև հուլիսի 30-ը։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։